Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր միասին պատրաստելու ենք մի շատ համեղ նախուտեստ։ Նախուտեստ անվանեք, աղցան, ինչպես կուզեք, կարևորը որ շատ համեղ է։ Այսպես, ուրեմն մեզ հարկավոր են աղի թխվածքաբլիթներ, գիտեք, կոչվում են կրեկերներ, կես կիլոգրամ է մեզ հարկավոր, եգիպտացորենը մարինադացված, այստեղ շատ լավ կլինի, որ օգտագործենք ծխեցրած հավի բուտ, բայց այստեղ ես չկարողացա ճարել, քանի որ այս աղցանը ներողություն ավելի համեղ է այդ ծխեցրած հավի բտով, բայց ես հավի կրծքամիսն եմ ծխեցնելու նման մի բան եմ արել, ուղղակի համեմել եմ ամեն ինչով եւ շատ լավ եփել եմ, ոչ թե եփել եմ, այլ տապակել եմ այրոգրիլի մեջ, ինչպես գիտեք, շատ լավ է ստացվում, հարկավոր է 2 վարունգ, մայոնեզը ես ինքս եմ տանը պատրաստում, այսօր նորից կնկարեմ այդ պատրաստման եղանակը մայոնեզի, քանի որ շուտով տոներ են եւ շատ մայոնեզ է հարկավոր, ես գիտեմ, որ ընտանիքներ կան, որ բավականին շատ տեսականի է պատրաստում աղցանների եւ բավականին շատ մայոնեզ է հարկավոր լինում, թթվասեր մայոնեզ, իսկ մայոնեզը տանը պատրաստելը շատ լավ է, որովհետև նախ բյուջետային է լինում, իսկ երկրորդը ոչ մի հավելումներ չկան երկար պահվելու համար։ Սա դուք եք պատրաստում եւ գիտեք, որ ոչ մի կոնցենտրատ չկա այս մայոնեզի մեջ։ Այսպես թթվասեր է մեզ հարկավոր եւ հարկավոր է սպիտակ հալված պանիր, ինչ տեսակի որ սիրում եք կարող եք վերցնել, ինձ մոտ այս տեսակն է, տեսեք, չի երևում, լավ, շատ համեղ պանիր է, սպիտակ հալված պանիր է եւ ընկույզ է մեզ հարկավոր ընդամենը 50-60 գրամ, ուղղակի կտրտած։ Ուրեմն թխվածքաբլիթները ես արդեն շարել եմ ձևամանի մեջ եւ հիմա տեսեք մայոնեզին, որպեսզի ավելի համեղ լինի, ավելի նուրբ լինի մայոնեզի համը, ես խառնում եմ 1 ճաշի գթալ թթվասեր եւ ստացվում է մի տեսակ կարծես սոուս, այդպիսի մի համ ենք ունենում եւ շատ նուրբ է լինում մայոնեզի համը, լավ խառնում ենք, որպեսզի գնդիկներ չմնան, տանը պատրաստած մայոնեզը շատ խիտ է եւ իրականում շատ համեղ է, ես կպատրաստեմ այսօր միասին, դուք էլ, եթե ձեզ դուր կգա իհարկե, դուք էլ տանը պատրաստեք, ունեցեք ձեր ձեռքի տակ ու էլ չեք գնի։ Այսպես, հիմա լցնելու ենք տոպրակի մեջ, որպեսզի ավելացնենք մեր աղցանի վրա։ Սիրելի բարեկամներ, ուրեմն հիմա չափեմ ձևամանի չափը, որպեսզի ձեզ ասեմ ինչ չափի է մեր ձևամանը։ Ուրեմն 22 սանտիմետր է։ Հիմա տեսեք, արդեն ավելացրել եմ, ոչինչ որ անցքեր է մնում, հավասարապես այսպես հատակ պատրաստել պետք չէ։ Հիմա շատ բարակ այսպես տարածում ենք մեր սոուսը, շատ քիչ, այսպես, գթալով հավասարեցնում ենք, եւ անցնում ենք հաջորդ քայլին։ Հիմա կտրտում ենք
մեր հավի կրծքամիսը որքան հնարավոր է մանր։ Վերածում ենք մանր խորանարդիկների։ Այսպես։ Հիմա ավելացնում ենք մեր ձևամանի մեջ։ Շատ հավասար ենք անելու։ Որպեսզի մեր նախուտեստը գեղեցիկ ստացվի։ Տարածելու ենք շատ հավասար մի փոքր էսպես սեղմելով ավելացնելու ենք մի փոքր ընկույզ և նորից սոուսապատելու ենք, էլի շատ բարակ էսպես շերտով։ Նորից մի փոքր էսպես հարթեցնում ենք, քսում ենք կարելի ասել, տարածում ենք։ Այսպես։ Հիմա մեզ հարկավոր է երկու վարունգ, թարմ վարունգ է հարկավոր մեզ, նորից վարունգը կտրատելու ենք շատ փոքրիկ խորանարդիկների ենք վերածելու Ուրեմն ես արդեն վարունգը ավարտեցի, կտրատել եմ, հիմա տեսեք լցնում ենք թղթյա անձեռոցիկի վրա, խոհանոցային է սրբիչի վրա և որպեսզի ավելորդ ջրային մասը քամվի։
Այսպես երևինես։ Հիմա ընկույզի և հավի մսի վրա նորից գեղեցիկ շարում ենք մեր բլիթները։ Հարկավոր չէ, որ անպայման երեսը բոլորովին փակվի։ Ուղղակի պիտի շարենք, շերտ լինի, էլի։ Այսպես։ Ուրեմն ես նորից թխվածքաբլիթները ավելացրի, շարեցի ու նորից մեր սոուսը արեցի, հիմա վարունգը լցրեցի արդեն։ Տեսեք, հիմա վարունգը լցրել եմ արդեն և շատ հավասար այսպես տարածում ենք վարունգը և շատ գեղեցիկ այսպես մի փոքր իհարկե սեղմում ենք, ոչ շատ հավասարեցնում ենք, որպեսզի մեր տորտ նախուտեստը հավասար լինի, այսպես։ Մի փոքր նորից ընկույզ ենք անում, ու նորից մեր սոուսն ենք անելու, տեսեք այսպես, ոչ շատ, այնպես պետք չի, որ անպայման փակի, ուղղակի, այսպես, և նորից այսպես հավասարեցնում ենք, տարածում ենք։ Իմ սիրելի հետևորդներ, հիմա հասել է ձրվի հերթը, իհարկե ձուն ես դրել եմ մի փոքր սառի, որովհետև նոր է խաշել, քերելու ենք, քերիչով ենք անցկացնելու և քերելու ենք երկրորդ համարով, տեսեք սա մեծն է և այս փոքրիկ, այս սրանով, փոքրիկ մասով։ Եթե ամանը ձեր փոքր եք վերցնելու, 3 ձուն բավական է։ Ավարտեցի ես արդեն ձուն։ Հիմա տեսեք այսպիսի մանր քերել ենք։ Հիմա տարածում ենք ձուն շատ հավասար, ինձ մոտ 4 ձու էր հարկավոր, որովհետև բավականին մեծ է իմ ձևամանը։ Հատկապես այս ձևամանի եզրերը շատ գեղեցիկ, այսպես հարմարեցնում ենք, որպեսզի
մեր տորտ աղցանը նախուտեստը գեղեցիկ լինի։ Այսպես սիրելիներս, ուրեմն ձվի վրա մի փոքր աղ ենք անում, որքան էլ որ մայոնեզը աղի լինի, համենայն դեպս ձուն աղ սիրում է, շատ քիչ էսպես։ Եվ նորից մեր սոուսն ենք տարածելու։ Այսպես տարածում ենք, որքան հնարավոր է զգուշությամբ, և նորից շարում ենք մեր աղի բլիթները։ Այսպես։ Եվ այստեղ արդեն ոչ թե մեր սոուսն ենք անելու, այլ հալած պանիրը։ Տեսեք, այսպիսի իհարկե պանիրը պիտի անպայման դրսում լինի, որպեսզի շատ լավ կարողանաք քսել, փափուկ լինի, էլի ուզում եմ ասել։ Հիմա մենք այս հալած պանիրն ենք անում այն պատճառով, որ մեր եգիպտացորենը լավ պահի ամուր լինի, չտարածվի։ Սիրելիներս, հիմա տարածում ենք արդեն մեր հալված պանիրը։ Առանց շտապելու, հանգիստ տարածում ենք։ Բարակ շերտով ենք տարածելու։ Եվ ավելացնում ենք արդեն եգիպտացորենը, որը ես նույնպես սեղանի թղթյասրբիչով այդ խոնավությունը վերցրել եմ, հանել եմ։ Մեզ հարկավոր է 1 տուփ եգիպտացորեն։ Ես ամբողջովին տարածեցի եգիպտացորենը։ Հիմա մի փոքր ընկույզ ենք անելու նորից։
չափաբաժինները անպայման ես կգրեմ իհարկե այս ձևամանի համար նախատեսված։ Սիրելիներս, հիմա եգիպտացորենի և ընկույզի վրա նորից մեր սոուսն ենք անելու։ Տեսնում եք, շատ բարակ շերտով ենք անում, այսպես չենք տարածում շատ։ Այսպես։ Եվ գթալով զգուշությամբ տարածում ենք։ Եվ նորից շարում ենք աղի թխվածքաբլիթները։ Արդեն վերջացնում ենք։ Սիրելիներս, մեզ հարկավոր է նաև դեղին պանիր, ինձ մոտ էմենթալ պանիր է, դուք վերցրեք որ պանիրը, որ նախընտրում եք։ Ես չկարողացա կլոր աղի բլիթներ ճարել, որպեսզի կլոր ամանի հետ հարմար լինի, այլևս չկտրվի, բայց ոչինչ։ Կարևորը, որ շատ համեղ է լինում։ Այսպես սիրելիներս։ Ու նորից արդեն մեր սոուսն ենք անում։ Նորից այսպես մի քիչ տարածում ենք։ Մի փոքր ընկույզ ենք անում։ Ընկույզը մի յուրահատուկ համ է տալիս այս նախուտեստին։ Ավարտում ենք, հիմա սպիտակ դեղին պանիրը ես հերելու եմ այս նույն ինչով քերեցինք ձուն, նույն փոքրիկ քերիչի կողմով և կարծես ձյան տպավորություն ենք ստեղծելու։ Մոտիկից իհարկե կնկարեմ։ Պանիրը շատ ենք անելու, շատ ենք քերելու, որպեսզի ձյան տպավորություն ստեղծվի ու չերևա մեր աղի բլիթները։ Աղալու ընթացքում այսպես շատ զգուշությամբ, որպեսզի պանիրը չվնասենք այդ մեր գանգորիկները, այսպես ասած, շատ զգուշությամբ մոտեցնում ենք եզրերին, որպեսզի գեղեցիկ եզր ստանանք։ Շարունակում ենք։
Նորից այսպես շատ զգուշությամբ մոտեցնում ենք եզրերին։ Սա խոշոր է։ Իմ սիրելի հետևորդներ, ես արդեն ավարտեցի, այս իհարկե միասին ավարտեցինք ու ստացանք այսպիսի գեղեցիկ տորտ, աղցան, նախուտեստ, ինչպես կուզեք անվանեք։ Այսպես սիրելիներս, ուրեմն հիմա 1 ժամ ու կես պիտի մնա սառնարանում, որպեսզի համերը իրար առնեն ու սառի գեղեցիկ տեսք ստանա, նոր կհանենք մեր ձևամանը։ Ուրեմն ես մինչ այստեղ իմ խոհանոցը կարգի բերեմ, մեր գեղեցիկ տորտ աղցանը պատրաստ կլինի։ Սիրելի բարեկամներ, մեր աղցանը դեռ սառնանում է, այդ ընթացքում ժամանակ ունենք, եկեք միասին պատրաստենք մայոնեզ։ Ուրեմն մայոնեզի համար, 1 բաժին մայոնեզի համար մեզ հարկավոր է 2 ձու, 300 մլ բուսայուղ, առանց հոտի, աղ, շաքարավազ, կիտրոնի հյութ, 2 ճաշի գթալ և 2 թեյի գթալու կես մանանեխ, ինձ մոտ մանանեխը հատիկավոր է, դուք կարող եք վերցնել սովորական մանանեխ, իհարկե ասեմ, որ հատիկավոր մանանեխով ավելի համեղ է լինում մայոնեզը։ Ուրեմն անցնենք գործի, հիմա ավելացնում ենք, տեսեք, ամենասկզբից կիտրոնի հյութը, աղը, շաքարավազը, մի փոքր այսպես խառնում ենք, որպեսզի հալվի, հալվեն մեր շաքարավազը, աղը, մերվեն, այսպես ասած, կիտրոնի հյութի հետ։ Այսպես։ Շատ զգուշությամբ ավելացնում ենք մայոնեզը, հատիկավոր, կոչվում է դիժոնի մայոնեզ, գիտեք, չէ՞։ Այսպես։ Ավելացնում ենք զգուշությամբ ձուն, խնդրում եմ այնպես արեք, որ դեղնուցը շատ չքանդվի, այսպես ավելի լավ է ստացվում, տեսեք, այսպես։ Եվ ավելացնում ենք 300 մլ բուսայուղը։ Այսպես։ Եվ արդեն, տեսեք, իջեցնելու ենք մինչև ներքև, այնքան պիտի, տեսեք, ես կարծես թե ուղիղ իջեցրեցի ձղի դեղնուցների վրա ու հենց այսպես ամենաներքևից հարում ենք մինչև ստանանք կեսից, արդեն երևում է, որ կեսից մայոնեզ ունենք արդեն, նոր կամաց բարձրացնելու ենք վերև, սկսում ենք։ Կամաց բարձրացնում եմ վերև ես բլենդերը։
մեզ ստացանք, շատ խիտ, տեսեք նույնիսկ, մի րոպե անվերև, տեսեք, որ չի ծորում նույնիսկ, այսքան խիտ մայոնեզ ենք ստացել և շատ սիրելիներս, այսպիսի, տեսեք, որքան պինդ մայոնեզ ենք ստացել, տեսեք, և իհարկե շատ համեղ, առանց կոնցենտրատների, առանց ինչ-որ հավելումների և այսպես, տեսեք, իհարկե, եթե դուք չեք սիրում հատիկավոր մանանեխը, կարող եք նորմալ մանանեխ անել և ձեր այսպիսի հատիկներ չեն երևա, ուղղակի այս մայոնեզը շատ համեղ է լինում, խորհուրդ կտամ։ Այսքանը սիրելիներս, սա էլ մայոնեզ պատրաստեցինք միասին։ Հիմա ես կլցնեմ հատուկամանի մեջ, կծածկեմ բերանը ու կդնեմ սառնարան, որպեսզի պատրաստի ես մայոնեզ ունենամ, եթե ինչ-որ աղցան, ինչ-որ բան պատրաստենք, սոուսներ, արդեն պատրաստի մայոնեզ ունենք, դուք էլ պատրաստեք, եթե իհարկե տոնական օրերի համար է, մի քիչ մեծ աման եք վերցնում ու մի քանի 2-3 չափի պատրաստում եք, այդպես։ Քանի սառել է արդեն մեր տորտ աղցանը, հիմա դանակը մի փոքր թրջում ենք, որպեսզի անջատենք պատերից և շատ զգուշությամբ, այսպես տեսեք, զգուշ, շատ զգուշությամբ հանում ենք շրջանակը այսպես։ Եվ ստացել ենք այսպիսի, իհարկե դեռ մի փոքր էլ պիտի սառեր, ստացանք այսպիսի տորտ աղցան, նախուտեստ, ինչպես կուզեք անվանեք։ Հիմա մի փոքր ցանկության դեպքում զարդարում ենք կանաչիով։ Ինձ մոտ սամիթ է։ Այսպես։ Ներողություն։ Զարդարել իհարկե ձեր ցանկությամբ, ինչպես կուզեք։ Այսպես սիրելիներս։ Այսպիսի գեղեցիկ տորտ ստացանք, հիմա մոտիկից կնկարեմ, որպեսզի ձեզ ավելի տեսանելի լինի։ Այսքանը։ Իմ սիրելի բարեկամներ, մենք արդեն ավարտել ենք, դուք տեսաք ինչքան գեղեցիկ ստացվեց, հուսով եմ ձեզ դուր կգա, դուք էլ կպատրաստեք, որովհետև իրականում շատ համեղ է ու տոնական տեսք ունի։ Այսպես սիրելիներս, ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել, հոգաչափ շնորհակալ եմ բոլորիցդ,
ինձ նոր միացող հետևորդներին եւ արդեն ինձ բարեկամ դարձած մարդկանց։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Հետաքրքիր է լինելու ինձ մոտ մի փոքր այսպես ուրախ չէ, բայց աշխատում եմ, որ բավականին լավ լինի տեսանյութերը։ Շնորհակալ եմ բոլորիցդ, որ հասկանում եք ինձ, որ գնահատում եք ինձ, որ շատ գեղեցիկ մեկնաբանություններ եք գրում, ինչի համար անսահման շնորհակալ եմ։ Ցտեսություն, մինչ նոր համեղ հանդիպում իմ խոհանոցում։